Բնականաբար բոլորը պետք է հաշվի առնեն, բոլորը, ցանկացած պաշտոնյա, վարչապետից սկսած մինչև ամենացածր պաշտոնում գտնվող, պետք է հասկանա, որ իրեն գործ ունեն մարդկանց հետ, որոնք վիրավոր հոգի ունեն և գտնվում են հոգեբանական սահմանային եզրույթում, հետևաբար նաև պետք է իրենց հետ դրսևորեն բացարձակ համբերատար, հարգալից վերաբերմունք, Ես չասեմ, որ ցանկացած պաշտոնյա պարտավոր է ուղղակի իրեն պահել, ինչպես պատշաճ է պաշտոնյային։ Այո, այդ օրը մենք չտեսանք այդպիսի պահվածք, եղավ խոսքի մեջ Սադրիչ դրույթ, որի արդյունքում ծնողների հետ գնաց վիճաբանություն, և մենք պարզապես ապշած էինք տեսնելով այդպիսի բարձր պաշտոն զբաղեցնող երիտասարդի կողմից նման պահված, երբ որ բառացիորեն ավելի շատ փողոցային պահվածք էր, երբ որ նա ծնողներին հրավիրում էր անձնական հաշվեհարդարի կամ հարց լուծելու, և մենք նույնիսկ որոշ մայրեր չանդուրժելով այդ տեսարանը դուրս եկանք, ես նրանց մեջ էի, որ դուրս եմ եկել, հետո խաղաղվել էր, հետո ներողություններ թեև խնդրել պարոն Քարամյանը, բայց այնուհանդերձ փաստը կատարվելուց հետո մենք արդեն հոգնել ենք այդ ներողություններից, ինչպես իրենց վարչապետն է հայտարարում, որ կարող էր իհարկե հողերը հանձնել և զոհեր չլինեին, բայց հա մնում էր վերջում ասել կներեք, որ չհանձնեցի և զոհեր եղան։ Այսինքն մենք մինչև վերջին մրուրը, վերջին կաթիլը խմել ենք իրենց անկարողության և անարժանության իրենց պաշտոններում այդ թունավոր նեկտարը, ես այդպես ասեմ, հա, գեղարստականորեն, և հիմա մենք պարզապես մեր պահանջն ենք ներկայացնում, որ մենք հասնելու ենք մեր պահանջի կատարմանը, գործը պիտի քննվի առերևույթ պետական դավաճանություն արած հանցագործության դերում, այսինքն 299 հոդվածով արդեն անգիր ենք արել, մենք ոչ մեկս իրավաբան չենք կամ փաստաբան չենք, բայց արդեն անգիր ենք արել ստիպված կյանքով հարկադրված, որովհետև դատախազություն ներկայացվել է մի քանի գործընողների տարբեր խմբերի կողմից և տարբեր փաստաբանների կողմից, որոնք հանցագործության մասին հաղորդումներ են եղել առերևույթ պետական դավաճանությամբ, որովհետև Նիկոլ Փաշինյանը դիտավորությամբ, մեր համոզմունքով դիտավորությամբ կատարել այնպիսի արարքներ, որոնք օգնել են թշնամի պետությանը, Ադրբեջան Հանրապետությանը, որպեսզի նրա զինված ուժերը վերադառնան ազատագրված տարածքներ, Արցախի ազատագրված տարածքներ, և բացի դրանից նաև նույնիսկ ներխուժեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ։ Մեր համոզմամբ կատարվել է առերևույթ պետական դավաճանություն, բոլոր փաստերը կան, որպեսզի այդ հիմքով հարուցվի գործ, սակայն մեր բոլոր հանցագործության մասին հաղորդումները կցվել են Մովսես Հակոբյանի գործին, այսինքն 308 հոդվածով, որտեղ ընդամենը պաշտոնական դիրքի չարաշահում է, և գործը հանձնվել է հիմա այս պահին արդեն հանձնվել է քննչական կոմիտեին, և մենք կարծում ենք, որ դա միտումնավոր է արված, որովհետև այո, ինչպես նշվեց, Արգիշտիկ Հարամյանը այդ ժամանակ եղել է պատերազմը սկսվել օրերին, եղել է ԱԱՑ-ի պետ, և բնականաբար իրենք շատ լավ են տեղյակ, թե ինչ է կատարվել, և վստահություն չունենք, որ այդ մարմինը կարող է պատշաճ քննություն տանել, թե և Արգիշտիկ Հարամյանը մեր հանդիպան ժամանակ ասաց իզեզով է ասում, որ մենք ավելի վատ կտանենք քննությունը, քան թե ԱԱՑ-ն, որովհետև ԱԱՑ-ն ուղիղ ենթարկվում է Նիկոլ Փաշինյանին, մենք չենք ենթարկվում, իսկ մենք գիտենք, որ այսօր մեր իշխանությունում բոլորն են ենթարկվում Նիկոլ Փաշինյանին, նույնիսկ դատական համակարգը, որը բացարձակապես անկախ պետք է լինի և պարտավոր է ուղղակի իր հենց ստեղծման բուն նպատակին ծառայել, այսինքն անկախ քննություն կազմակերպել։ Ուստի մեր պահանջն է, մեր արդարացի պահանջն է, մենք ոչինչ ավել չենք պահանջում, քան մեր բարոյական և իրավական իրավունքն է, որտեղ այստեղ բացի իրավականից, ինչպես նշեցին ցավակից եղբայրները, կա նաև բարոյական կողմը, որտեղ ծնողը պարտավոր է իր զոհված զավակի շիրիմին գնալ գոնե մեղավորներին պատժելու զգացողությամբ, հա, այդպես խոստովանանքով, և մենք ուղղակի պարտավոր ենք հետևողական լինելու, որպեսզի այս հարցը լուծվի հավուր պատշաճի, մեղավորները
կտնվեն, ես միշտ հարց եմ տալիս, եթե դուք այդպես վստահ եք, որ վարչապետը մեղավոր չէ, ապա ինչու եք այսպես կատաղի պաշտպանում իրեն, ինչու չեք իրեն կանչում հարցաքննության, եթե ինքը մեղավոր չէ, իսկ ասում, մենք մեղավորներին ենք պահանջում, մենք չենք պահանջում, որ հենց դա պարտադիր լինի Նիկոլ Փաշինյանը, եւ եթե մեղավոր չէ, ի՞նչ ասեմ, որ իր համար մեկ գործառույթն է գտնել եւ պատճել մեղավորներին, ինքը մեզանից շատ ավելի պիտի շահագրգռված լիներ, որպեսզի ապացուցեր իր անմեղությունը, հենց ուստի մեր պահանջն է, որ այս պահին գործը վերա, այսինքն փոխանցվի ԱԱԾ-ին եւ այնտեղ քննություն կազմակերպի եւ ընդ որում անպայման մեղադրանք ներկայացվի Նիկոլ Փաշինյանին եւ նա կանչվի քննության, հարցաքննության։ Սա է մեր պահանջը, հույս ունենք, ընդ որում ասեմ, որ դատախազությունը արդեն մեկ անգամ հայտարարել է, դատախազությունը ես թղթեր եմ հատուկ վերցրել, որոնք լավագույն ապացույցներն են, նույնիսկ կարող եմ փոխանցել մեր լրագրողներին, որտեղ ասվում է, որ առերևույթ բոլոր հիմքերը կան, որպեսզի գործը հարուցվի 259 հոդվածով, այդ դեպքում ուղղակի հարց, իսկ ինչու չի հարուցվում, շատ պարզ հարց պարզապես, եթե դուք եք ասում այդ մասին, առաջին այդյանի դատարանն է ասում, դատախազությունն է ասում, ապա ուղղակի տարակուսելու է, իսկ ինչու չի հարուցվում, հետո է ձեզ այդպես խանգարում։